Արցախի Հանրապետության անվտանգության խորհրդի նախկին քարտուղար Սամվել Բաբայանը վստահեցնում է, որ 44-օրյա պատերազմի ընթացքում ինքը որևէ ղեկավարում չի իրականացրել։ Հրամանատարական շտաբ է գործողվել որպես Արցախի նախագահի խորհրդական, որևէ կարգադրություն չի տվել։ Այսպիսով Բաբայանը Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում ստեղծված պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող քննիչ հանձնաժողովում իր ներկայացվածությունը լիովին անաչառ է համարում։ Արմենպրեսի հաղորդմամբ Բաբայանը նման տեսակետ հայտնեց քննիչ հանձնաժողովի կազմակերպած աշխատանքային քննարկումից հետո լրագրողների հետ զրույցում։ Սամվել Բաբայանը նախ հայտնեց, որ ինքը հանձնաժողովում ներգրավել է որպես արտախորհրդարանական ուժերի ներկայացուցիչ, իր մասնակցության համար իրավական հիմքեր կան։ Անդրադառնալով դիտարկմանը, որ ինքը եղել է Արցախի անվտանգության խորհրդի քարտուղար, պատերազմի կառավարողներից մեկը, ինչպես է անաչառ լինելու հանձնաժողովում, Բաբայանն ասաց. Արցախի Հանրապետության անվտանգության քարտուղարը նամակով դիմել է Արցախի Հանրապետության ՊԲ-ին, գրավոր պատասխանել են. «Դուք իրավունք չունեք զբաղվել մեզանով, անգամ բանակի մասին հարցնել, ինչ ղեկավարումից եք խոսում»։ «Ես բունկերում եղել եմ որպես նախագահի խորհրդական. Արցախի նախագահի կողմից գործողվել եմ այնտեղ, որ երեկոյան զեկուցեմ, թե ինչ է կատարվում այնտեղ. Ես ոչ խառնվել եմ, ոչ կարգադրություն եմ արել, ոչ էլ խոսել եմ. Կանգնել եմ, իրեն գործել են, ես տեսել եմ, զեկուցել եմ իմ վերադասին»։ Անդրադառնալով հարցին, թե հաշվի առնելով իր նախկինում տված գնահատականները որոշ մարդկանց քայլերին, որքանով է անաչառ իր ներկայությունը քննիչ հանձնաժողովում, Բաբայանը պատասխանեց. «Լրիվ անկեղծ, անաչառ է լինելու»։ Անդրադառնալով հարցին, քննիչ հանձնաժողովը, որը ձևավորել է իշխանությունը, կարող է արդար քննություն իրականացնել, նա ասաց, որ ցանկացած իշխանություն պարտավոր է արդար քննել, եթե ինքը մեղավոր չէ, ցուցադրել, թե մեղքն ումն է եղել։ «Երբ այս իշխանությունը ստացել է մի օժիտ չակերտավոր, հիմա պետք է պարզենք, թե գործող իշխանության մեղքը որքանով կա»։ Օրինակ Արցախի բանակի հրամանատարին և շտաբի պետին, որոնք որոշող են, նշանակել է Նիկոլ Փաշինյանը, ում առաջարկով, ուզում եմ ճշտել, թե ով է առաջարկել, որ այդ մարդկանց նշանակեն։ Պարզվում է, որ այնտեղի գործող իշխանությունը առաջարկել են Բակո Սահակյանը և Տիգրան Աբրահամյանը, որը հիմա ասում է, որ ընդդիմադիր է, ասաց Բաբայանը։ Այդ որ զինվորական լրիվ նոր համազգեստով դուրս է գալիս ու փողոց եք փակում, գոնե ավելի արժանահավա թվալու համար համազգեստի փաթեթավորման հետևանքով առաջացած ծալքերը գոնե արթուկեք, կամ գոնե մաշված հագեք, որ գոնե երկու հոգի հավատան ձեզ։ «Ես լիահույս եմ, որ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը կուսումնասիրի տեսանյութը և կհրապարակի ինֆորմացիա այն մասին, որ ճանապարհ փակողները ոչ սահման են պահել և ոչ էլ առավել ևս թուրքի դեմ մարտեր են մղել։ Ես վստահ եմ, որ իմ սիրելի հետևորդները ևս ինֆորմացիա կտրամադրեն»։ Թե չէ բավականին կասկածելի է, երբ 35 տարեկանն ասում է, «Ես 30 տարի սահման եմ պահում»։ «Ես հասկանում եմ, որ Թուրքիայի հետ ուղիղ կապ հաստատելու հնարավորությունը և հարաբերությունների բարելավումը չի բխում Ռուսաստանի շահերից, և հարաբերությունների լարվածությունը Թուրքիայի հետ անհրաժեշտ է, որ մեր չակերտավոր բարեկամ երկիրը ցանկացած իրեն հարմար պահի պատերազմ հրահարի և Միութենական պետության կազմի մեջ ստիպի մտնել այդ պահին այլ ելք չունեցող Հայաստանին»։ Իսկ այս պահին նման էժանագին ներկայացում բեմադրող և բեմադրումը ֆինանսավորող Պուտինի ցեղյանալ ցանկացող ալբանացին իր կարճ խելքով ազատության գիրկը կընկնի ու մի յուղալի պաշտոն կստանա։ Ծիպը գուբերնատոր։ Արդեն իսկ Հայաստանի Հանրապետությունում փողոցներով կյաշ շնատեսակներ են շրջում ու ագիտացիա անում Միութենական պետության կազմի մեջ մտնելը։ Որոշ տիկտոկյան տեսահոլովակներում մեղմ ասած ղժում ռուսերենին վատ տիրապետող հատկապես հայ կանանց վրա ու իրենց տափակ հարցերով թակարդագցում այդ տանջված ժողովրդին։ «Ես հույս ունեմ, որ հայ ժողովուրդը զգոն կգտնվի և իր պետության և պետականության համար մեծ վտանգ ներկայացնող ստահակներին իրենց տեղը ցույց կտա, թույլ չտալով այս առանձայն էլ լարված իրավիճակում էժանագին բեմադրություններ կազմակերպել»։ Այս թեմայի շուրջ ասելու շատ բան կա, բայց մի փոքր ուշ. կարդալ չսիրող և ինֆորմացիա ինքնուրույն պեղել չցանկացողների համար։ Ադրբեջանցի պատգամավորները այսօր Հայաստանի Հանրապետությունը ժամանում Եվրանեստին մասնակցելու նպատակով։ Եվրանեստը Եվրախորհրդարանի և Արևելյան գործընկերության 6 երկրների՝ Մոլդովիայի, Ուկրաինայի, Բելարուսի, Հայաստանի, Ադրբեջանի և Վրաստանի համագործակցության խորհրդանական հարթակն է։
VH ժողովի նիստերը ռոտացիոն սկզբունքով են անցկացվում։ Այս անգամ հերթը Հայաստանին է։ Նիստը Երևանում կանցկացվի փետրվարի 21-22-ին։ Եթե հիշողության հետ կապված խնդիրներ կան, ապա դիմեք Google-ին և կհիշեցնի, որ նույն նպատակով 2017 թվականին Ադրբեջան էին ժամանել մի քանի հայ պատգամավորներ, եթե չեմ սխալվում, Մանե Թանդիլյանը, Նաիրա Զորաբյանն ու Արմեն Աշոտյանը։ Հենց այնպես, եթե եկած լինեին առաջին դեմ եղողը, ես կլինեի։ Ուս ասում եմ իմ հասցեին չմտածված մեղադրանքներ հնչեցնողների համար։ Ռեգինա Պրազյան։ Ծուրը նստենք, դուզը խոսանք։ Ընդդիմադիրները հաճախ են շեշտում, թե ատելություն սերմանողները իշխանությունն է, հանձինս Փաշինյանը։ Ժողովուրդը համախմբվեց Փաշինյանի շուրջ, քանի որ համակարծիք է եղել, այդ հրապարակում հավաքվածների նկատմամբ դուք տածեցիք հակակրանք։ Հետս հետե մեծացավ հակակրանքը, առաջացավ գաղճ ատելության մտնոլորտ։ Արդեն 4 տարի է, ինչ հանգիստ չեք թողնում ժողովրդին, իբրև ընդդիմություն ձեր պարտությունը չընդունելով ինքներդ եք ատելություն և պառակտում ընտրել։ Բաժանել ժողովրդին երկու խմբի, ազնիվ ու արդար ապրողների և լապից կտրվածների ու անհագների։ Նրանք, ովքեր կարծում են իշխանապողությունը կվերացնի ատելությունը, սխալվում են։ Ասենք այսօրվա դրությամբ, ենթադրենք 40%-ը ատում է 60%-ին, իսկ այդ 60%-ը Փաշինյանի համակիրներն են։ Ասեմ նաև, գնալով համակիրների տոկոսը աճում է։ Ոնց եք պատկերացնում, ոնց կարող է աղմուկն ատելության քարոզը պակասի, եթե իշխանապողություն լինի, չխոսանք վերանալու մասին։ 40%-ի ատելության խոսքի առկայությունը, եթե նման անտանելի վիճակ է ստեղծել, ապա 60%-ի դեպքում մտածել եք ինչ տեղի կունենա։ 60% և ավելին 40%-ից։ Նախ, չենք զիջում իշխանությունը ձեզ, քանի որ ժողովուրդն է իշխանությունը, հետևաբար ինքն է ընտրել և այսուհետ արդար ընտրություններում հաղթելու է ժողովուրդը։ Մենք ձեզ այնքան լավ ենք ճանաչում, որ երբեք մի երազեք վերադառնալու կամ հեղաշրջման պլաններ մշակելու մասին, դա չի լինելու, քանզի ժողովուրդը երբեք թույլ չի տա։ Ձեզ չենք ատում, ձեզ հեռացրել ու ոչնչացրել ենք որպես կաշառակեր, հայակեր իշխանություն։ Մի արեք այնպես, որ իսկապես ականատես լինեք 60%-ի ցասումն ու ատելությունը ձեր նկատմամբ։ Մենք հստակ ենք քայլեր արել ու մերժել ձեզ։ Վիգեն Ծատրյան։ Հայաստանի երկրորդ նախագահի աթոռը զավթած գլխավոր ռևանշիստի և Հայաստանի համար առաջին անբաստանյալի տված ասուլիսի մասին տարբեր կարծիքներ եմ լսում։ Ինձ համար դա սովորական բոզալաց էր, որի միջոցով Ռոբերտը փորձեց Պուտինին ասել «Հասի, ինձ դատում են և այս անգամ դժվար կարողանան փրկվել»։ Եթե ես չլինեմ, Հայաստանը ընդհանրապես ձերքիցդ կթռնի, մանավանդ, եթե Ուկրաինայում պարտություն կրես։ Այս դեպքում արևմուտքի հաջորդ հանգրվանը Վրաստանն ու Հայաստանն են լինելու։ Այսինքն, սատկած առյուս քշողը իր վերջի խրխրոզները փորձեց Ռուսաստան հասցնել։ Բայց, ինչպես ասում են, իմ սև սիրտ, քո սպիտակ թոքեր։ Ռուսների գործերը այնքան վատ են, որ քոչին չեն էլ հիշում և դեռ երկար ժամանակ չեն հիշի։ Երկրորդը Լուկաշենկոյի ասած հիմարությունն է, որով նա փորձեց շոշափել հայ ժողովրդի տրամադրությունները։ Մեր ժողովուրդն էլ գոտկատեղից ներքև այնպիսի հարված հասցրեց, որ Լուկաշենկոն դեռ երկար ժամանակ կտարապի ցավից։ Խնդրում եմ, ժողովուրդ ասելիս Ռոբասերժերին հանեք ցուցակից։ Լուկաշենկոյի ասացի հիմնական նշանակետը Բելարուսիայի ժողովուրդն էր։ Բոլորն էլ հիշում են, որ նա իր աթոռը պահեց Պուտինի օգնությամբ, զենքի ու զորքի շնորհիվ։ Եթե այդպես չլիներ, Բելարուսիան վաղուց դուրս եկած կլիներ ռուսական սապոգի տակից։ Բատյուշկան իր մի քանի ծալքերը պակաս ուղեղով փորձեց Հայաստանի մասին վայրահաչելով իր ժողովրդին ասել, որ իրենց փրկությունը Ռուսաստանի հետ է։ Տեսեք ինչ վիճակում է Հայաստանը։ Հեղափոխություն արեցին, հույս ունեին, թե արևմուտքը կպաշտպանի, բայց սխալվեցին ու հիմա էլ ռուսի թևի տակ են մտել։ Եթե արևմուտքը Հայաստանի հետ այդպես վարվեց, Բելարուսները ով են, որ օգնություն ակնկալեն և հակառակվեն ռուսաստանին։ Այսինքն, ձեններդ կտրեք, վեր ընկեք տեղներդ, դուք ընդհանրապես փախնելու տեղ չեք ունենա։ Դավիթ Ղամբարյան։